Իրավական շաբաթ։ Իրավաբանական անձանց միությունների վերակազմավորման փուլը երկարաձգվեց, ինչ է սպասվում։ Անձնական տվյալների ապօրինի օգտագործում, ինչպես է կատարվում և ինչ պատասխանատվություն է նախատեսված դրա դեպքում։ 2016 թվականի դեկտեմբերի 16-ին ընդունվեց հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենք։ Այս օրենքի համաձայն իրավաբանական անձանց միությունները մինչև այս թվականի փետրվարի 4-ը պետք է վերակազմավորվեին որպես հասարակական կազմակերպություններ, ինչը որոշակի խնդիրներ էր առաջացնում։ Ալիսիա Չինգարյանն առաջադարձել է, թե այս խնդիրների լուծման ուղղությամբ օրենսդրական ինչ փոփոխություններ են կատարվել։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենքի ընդունմամբ իրավաբանական անձանց միությունները որպես առանձին կազմակերպաիրավական տեսակ վերացվեցին, և նրանք պարտավոր են վերագրանցվել որպես հասարակական կազմակերպություն, սակայն այս գործընթացը բավականին խրթին էր։ Իրավաբանական անձանց միությունները, երբ որ բախվեցին այդ խնդրին, ցանկացան դառնալ ՀԿ, տեսան օրենսդրական ինչքան բաց թողումներ կա, և մեր հասարակական կազմակերպությունը, իրավաբանների հայկական ասոցիացիան համակարգեց այդ խնդիրները, և մենք համընդհանուր առաջարկով ներկայացրեցինք և Հայաստանի Հանրապետության Արտադատության նախարարություն և Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Մարիամ Զադոյանը նշում է, որ օրենքում օգտագործվում էր վերագրանցվել եզրույթը, սակայն որևէտեղ սահմանված չէր, թե ինչ այն ենթադրում։ Օրենսդրական փոփոխությամբ այս հարցը հստակեցվեց, որ դա վերակազմավորում է, քանի որ իրավաբանական անձի մեկ կազմակերպական իրավական տեսակից մյուս կազմակերպական իրավական տեսակի փոխվելը, դա ինքնին օրենքի իմաստով արդեն իսկ վերակազմավորման գործընթաց է։ Վերակազմավորման ընթացքում պահանջվող փաստաթղթերի հետ անհրաժեշտ էր նաև ներկայացնել փոխանցման ակտը պարտավորությունների և ակտիվների մասին։ Սակայն այդ փոխանցման ակտը իր տրամաբանությամբ պետք է առևտրային կազմակերպությունների համար, հետևաբար դա անհամեմատ ծանր բեռ էր լինում իրավաբանական անձանց միությունների ուսերին, որպեսզի վերջիններս իրենց բոլոր հիմնադիր իրավաբանական անձանց վերաբերյալ ամբողջ տեղեկատվությունը, ակտիվները, պասիվները, ամեն ինչ ունենան և այդ փոխանցման ակտը ներկայացնեին։ Այստեղ հստակեցվեց, որ կոնկրետ պետք է վերակազմավորվեն իրավաբանական անձանց միությունները։ Այստեղ նաև դաշտը մի փոքր հեշտացվեց, այսինքն փաստաթղթային ծանրաբեռնվածությունը հնարավորինս թեթևացրեցինք, այսինքն ստացվեց այնպես, որ իրավաբանական անձանց միությունների վերակազմավորման ժամանակ իրավաբանական անձանց միությունների մասնակիցների որոշումը, ինչպես նաև փոխանցման ակտը պետական գրանցման նպատակով ռեգիստրի գործակալություն կարող են չներկայացվել։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենքով կար պահանջ, երբ ստեղծվում էր հասարակական կազմակերպություն և կազմակերպության հիմնադիրը ոչ թե ֆիզիկական անձ էր, այլ իրավաբանական անձանց միություն, բացի հիմնադրման ընդհանուր որոշումից պետք էր նաև իրավաբանական անձանց միության հիմնադրման մասին առանձին որոշումը ներկայացնել։ Սա ևս արդեն չի պահանջվի, և չնայած այս պարզեցումներին դեռևս որոշ բացեր կան։ Օրինակ, փոխանցման ակտը նշվում է, որ կարող է չներկայացվել, բայց եթե իրավաբանական անձանց միությունը ստեղծել է առևտրային կազմակերպություն, այդ դեպքում, օրինակ, ինչպես պետք է լինի այդ առևտրային կազմակերպության դեպքում այդ իրավահաջորդության հարցը, կամ առևտրային կազմակերպության կանոնադրությունը ևս պետք է փոփոխվի, որպեսզի մոտ արդեն հիմնադիրներ նշվեն ոչ թե իրավաբանական անձանց միությունը որպես հիմնադիր, այլ արդեն այդ կոնկրետ կառույցյանը որպես հասարակական միավորում, և այսպիսի որոշակի հարցեր դեռևս ենթակայ լրացուցիչ պարզաբանման։ Հիմնական խնդիրներից մեկը սահմանված ժամկետն էր, որի ընթացքում պետք է կատարվեր իրավաբանական անձանց միությունների վերագրանցումը։ Ժամկետը երկարաձգվեց, և իրավաբանական անձանց միությունները մինչև հաջորդ տարվա փետրվարի 4-ը այս փոփոխությունները չկատարելու դեպքում կհամարվեն լուծարված։ Գործունեությունը դադարեցնելու դեպքում իրավաբանական անձանց միությունների համար պետական տուրք է նախատեսված 5000 դրամ և վերակազմավորողների համար 10000 դրամ միջապով։ Եթե ձեզ զանգում են, համոզում իրենց ծառայություններից օգտվել այնպիսի ընկերություններ, որոնց հետ դուք երբևէ չեք առնչվել, ապա կարող եք պաշտպանել ձեր անձնական իրավունքները դիմելով իրավապահ մարմիններին։ Անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը խախտելու դեպքում սահմանված է և վարչական, և քրեական պատասխանատվություն։ Մանրամասները Եվգենիա Համբարձումյանի ռեպորտաժում։ Վերջին շրջանում բողոքներ են ստացվում, որ ապահովագրական գործակալության անունից զանգում են այլ ապահովագրական ծառայությունից օգտվող քաղաքացիներին և առաջարկում են իրենց ծառայությունները։ Մարդու մոտ կասկած է առաջացել, որտեղից իր հեռախոսահամարը և իր պայմանագրի վերաբերյալ ինֆորմացիան հայտնվեց մեկ այլ կազմակերպության մոտ, ում ինքը չէր վստահել։ Այսպիսի հարցերով մեզ խորհրդատվության համար դիմել են, բայց արդար լինելու համար պետք է ասեմ, որ
Անձնական տվյալների պաշտպանության գործակալությանը չէ ամբողջապես նման կարգի բողոքների հասցեատերը, որովհետև ոլորտում կա հսկողություն իրականացնող այլ մարմին։ Հսկողություն իրականացնող մարմինը կենտրոնական բանկն է։ Օրենքը նախատեսում է, որ եթե կա վերահսկողություն իրականացնող մարմին, ապա գործակալությունը անձնական տվյալների մշակման վերաբերյալ բողոքներ դիմումներ ստանալու դեպքում այդ մարմին պետք է վերահսցեագրի դրանք։ Այստեղ կարծում եմ առանձին դեպքերում առանձին քննություն է պետք իրականացնել, պարզելու համար, թե իրականում ով էր ճիշտ կամ ով սխալ, որովհետև մենք մեր գործընկերների հետ ունեցած քննարկումների արդյունքում կամ քաղաքացիներին խորհրդատվություն տալիս գիտենք, որ ոլորտում դերակատարները շատ են, ապահովագրական կազմակերպությունները միշտ չէ, որ զանգում են, այլ նրանց անունից զանգում են գործակալները, որոնք այլ խաղացողներ են այս ոլորտում, կան գործակալներ ապահովագրական, կան ապահովագրական կազմակերպություններ, կա կենտրոնական բանկը, հետևաբար պարզելու համար պետք է հետևյալ խորհուրդ տամ քաղաքացիներին, պետք է ուղղակի բծախնդիր լինեն իրենց անձնական տվյալների պաշտպանության հարցում ու դիմեն իրավասու պետական մարմիների։ Ավտոապահովագրողների բյուրոն նույնպես այս խնդրի վերաբերյալ հայտարարություն տարածեց և զգուշացրեց. Բոլոր այն դեպքերում, երբ զանգահարում և առաջարկում են պայմանագիր կնքել կամ վերակնքել այն ապահովագրական ընկերության անունից, ում հետ դուք երբևէ չեք ունեցել կնքված պայմանագիր, ապա իրավունք ունեք անձնական տվյալների ապօրինի օգտագործման կամ շրջանառման վերաբերյալ հաղորդում ներկայացնել համապատասխան իրավապահ մարմիններին։ Պաստաբան Գևորգ Հակոբյանը ներկայացնում է անձնական տվյալների պաշտպանության եղանակները։ Մեկը անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն է, որը լիազոր մարմինը Հայաստանի Հանրապետությունում իրավասու է քննարկել դիմումները, բողոքները վարչական վարույթի շրջանակներում և կայացնել որոշումներ, որոշումներով այդ թվում նաև տուգանք նշանակել կամ պարտավորեցնել անձնական տվյալների հետ որոշակի գործողություններ կատարել, այդ թվում դադարեցնել անձնական տվյալների մշակումը կամ պահպանել դրա մշակման համար սահմանված օրենքով կարգերը։ Երկրորդ տարբերակը դատական պաշտպանությունն է։ Դատանի միջոցով կարելի է պահանջել պատասխանատվության ենթարկել անձնական տվյալների պաշտպանության կանոնները խախտողներին, նաև բողոքարկել գործակալության որոշումները, եթե դրանք չեն բավարարում դիմողին։ Կա երրորդ տարբերակը, չենք մոռանում, դա քրեական պատասխանատվությունն է։ Այն դեպքում, երբ որ կան հանցակազմի տարրեր, իսկ ես միշտ բան եմ անում, այդ խնդիրը վկայակոչում եմ, որ քրեական օրենսգրքի անձնական տվյալների, անձնական և ընտանեկան կյանքի գաղտնիքի վերաբերյալ հոդվածը և վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 157-17 հոդվածը, եթե թիվը չեմ սխալվում, ձևակերպումներով ըստ էության, եթե մեկնաբանվեն անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի լույսի ներքո, գրեթե համանուման են և քրեական պատասխանության ռիսկ կա մինչև 5 միլիոն դրամ տուգանքի և մինչև 2 ամիս կալանքի բանով, սանկցիայով։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։